Vem Radio. Նրանց համար, ովքեր փնտրում են։ Իմաստություն Սողոմոնի 9-րդ գլխի 9-ից 10-րդ գլխի 2 համարներ։ Քեզ հետ է նաև իմաստությունը, որ գիտի քո գործերը։ Քեզ մոտ էր նա, երբ դու արարում էիր աշխարը, և գիտեր, թե որն է հաճելի քո աչքին, և որն է քո պատվիրաններին համապատասխան։ Արաքիր դրան քո սուրբ երկնքից, քո փառքի աթոռից ուղարկիր դրան, որ գա և տեղ գտնի իմ մեջ, և ես գիտենամ, թե ինչն է հաճելի քո առջև, քանզի նա գիտե ամեն ինչ և խելամուտ է բոլորին, իմ գործերի մեջ ինձ կարաչնորդի զգաստությամբ և իր փառքով կպախպանի ինձ, իմ գործերն ընդունելի կլինեն, ես արդարությամբ կդատեմ քո ժողովրդին և արժանի կլինեմ իմ հոր գահին։ Որ մարդը կարող է իմանալ Աստծո խորհուրդները, և կամ ով կարող է խելամուտ լինել, թե ինչ է կամենում Տերը, քանզի մահկանացուների մտածումները անստույգ են, իսկ մեր գիտելիքները անհաստատ։ Եղծանելի մարմինը ծանրացնում է հոգին, և հողեղեն այս հարկը բազմահոգ է դարձնում միտքը։ Ուստի մենք հազիվ ենք նկատում երկրային բաները, և չարչարանքով ենք գտնում այն, ինչ ընկած է մեր ոտքերի մոտ, իսկ այն, ինչ գտնվում է երկնքում, ով կարող է քննել, և ով կարող է գիտենալ քո խորհուրդները, եթե դու իմաստություն չտաս, և քո սուրբ հոգին չարակես քո բարձունքներից։ Այսպես է, որ երկրայիններն ուղղեցին իրենց շավիղները, սովորեցին այն, ինչ հաճելի է քեզ, և փրկվեցին քո իմաստությամբ։ Իմաստությունը հաստատուն պահեց աշխարի նախաստեղց հորը, միայնակ ստեղծյալին։ Նա փրկեց նրան իր հանցանքներից և զորություն տվեց նրան բոլորի վրա իշխելու։ Եսթերի գիրքը, գլուխ 10-րդ, 4-ից 9 համարներ։ Նա ասում էր, թե Աստուծ եղավ այս բանը, հիշելով այս դեպքերի մասին իր տեսած երազը, քանի որ դրանից մի բան անգամ զանց չեղավ։ Նա տեսել էր մի փոքրիկ աղբյուր, որ մեծ գետ էր դարձել, տեսել էր լույս, արև և շատ ջուր։ Գետը եսթերն է, որի հետ ամուսնացավ թագավորը և նրան դարձրեց տիկին։ Իսկ երկու վիշապները ասում էր, ես եմ և համանն ու այն ազգերը, որ ժողովվել էին կորստյան մատնելու հրյաների անունը, որ Իսրայել է։ Նրանք կանչեցին Աստծուն ու ապրեցին, Տերը ապրեցրեց իր ժողովրդին, Տերը մեզ փրկեց մեր բոլոր չարիքներից։ Աստված հրաշքներ գործեց ու ցույց տվեց իր մեծամեծ հնարքները, որպեսզի երբեք չեն եղել հեթանոսների մեջ։ Հուդիտ 15-րդ գլխի 8-ից 16-րդ գլխի 4 համարներ։ Իսրայելացիները կոտորածից վերադարձան և սկսեցին հավաքել սպանվածների կողոպուտը։ Լեռնակողմի ու դաշտակողմի գյուղեր ու ագարակների բնակիչներ էլ եկան հավաքեցին ավարի մնացորդները։ Հովակիմ մեծ քահանան ու իսրայելացիների ծերակույտը, որ բնակվում էին Երուսաղեմում, եկան տեսնելու այն բարիքը, որ Տեր Աստված արեց Իսրայելին, տեսնելու նաև Հուդիթին և ողջունելու նրան։ Եվ երբ ներս մտնելով տեսան նրան, բոլորը միաբերան օշնեցին նրան ու ասացին, «Դու Երուսաղեմի հպարտությունն ես, դու Իսրայելի ցնծությունն ես, դու մեր ազգի պարծանքն ես,
որովհետև քո ձեռքով արեցիր այս ամբողջ բարիքն Իսրայելին, և Աստված հավանեց դրանք, հավիտենապես օրհնյալ լինես դու ամենակալ Աստծուց։ Եվ ամբողջ ժողովուրդն ասաց, թող այդպես լինի։ 30 օր ժողովուրդը կրում էր բանակի ավարը, հուդիթին տվեցին հողոպերնեսի վրանը և վրանի ամբողջ արծաթն ու կախույքը, նրա ամբողջ ոսկե ու արծաթե սպասքը։ Նա վերցնելով այդ, բարձեց իր սայլի, իր գրաստների վրա և քաղաք բերեց։ Նրա մոտ եկան իսրայելացիների բոլոր կանայք, նրան տեսնելու։ Նրանք օշնեցին նրան և նրա համար նվագում էին ու պարելով երգում։ Հուդիթը վերցնելով արմավենու ոստեր ձիթենու ծաղիկների հետ տալիս էր նրանց։ Ուրիշ կանայք ևս հայտնի վայրերից խմբերով գալիս էին գովելու նրան։ Բոլոր իսրայելացիները զարդարված գնում էին նրանց հետևից, իրենց գլուխներին դրած տեսակ-տեսակ պսակներ։ Նրանց բոլորի բերանում օշնություն կար Աստծուն փարաբանելու համար։ Հուդիթն սկսեց երգել այս երգը, և ամբողջ Իսրայելը ձայնակցում էր նրան։ Հուդիթն այսպես էր ասում. «Երգեցեք տիրոջ համար թմբուկներով, օշնեցեք նրան ծնցղաներով, երգեր և օշնություններ ուղղեցեք նրան, փարաբանեցեք նրան և կանչեցեք նրա անունը, որովհետև Աստված Տեր է և խորտակում է պատերազմները, նա իր բանակներն է դնում ժողովուրդների մեջ, նա ինձ փրկեց իմ հալածիչների ձեռքից»։ Պողոս Առաքյալի թուղթը եփեսացիներին, գլուխ առաջին, 3-12 համարներ։ Օրհնյալ է Աստված և մեր Տեր Հիսուս Քրիստոսի Հայրը, որ օրհնեց մեզի Քրիստոս ամենայն հոգևոր օրհնությամբ երկնային աշխարում։ Նա ընտրեց մեզ Քրիստոսի միջոցով նախքան աշխարհի արարումը, որպեսզի մենք սուրբ և անարատ լինենք նրա առաջ սիրով։ Նախասահմանեց մեզ որդեգրության Հիսուս Քրիստոսի միջոցով ըստ իր կամքի հաճության։ Գովենք նրան այն փառքի համար, որով երջանկացրեց մեզ իր սիրելիով։ Նրանով է, որ ունենք փրկություն, նրա արյան միջոցով մեղքերի թողություն, ըստ իր շնորհի մեծության չափի, որ և առատացավ մեր մեջ ամենայն իմաստությամբ և գիտությամբ։ Ճանաչեցրեց մեզ, ինչպես հաճելի էր իրեն, իր կամքի խորհուրդները։ Նա դրանք նախապես սահմանած էր նրանով, որպեսզի ժամանակների լրումին, ինչ որ երկնքում է և ինչ որ երկրի վրա, ամեն ինչ Քրիստոսով բովանդակվի։ Նրանով է, որ ժառանգեցինք մեզ վիճակված բաժինը, ըստ առաջադրության Աստծո, որ ամեն ինչ հաջողեցնում է իր կամքի խորհուրդների համաձայն։ Մենք, նախապես Քրիստոսին հուսացողներս, նախասահմանված եղանք գովելու նրա փառքը։ Հիսուս Քրիստոսի սուրբ ավետարան ըստ Մատթեոսի, գլուխ առաջին, 17-21 համարներ։ Արդ Աբրահամից մինչև Դավիթը բոլոր սերունդները 14 սերունդ, և Դավթից մինչև Բաբելոնի մեջ գերությունը 14 սերունդ, Բաբելոնի մեջ գերությունից մինչև Քրիստոս 14 սերունդ։ Հիսուս Քրիստոսի ծնունդը այսպես եղավ. Նրա մայրը Մարիամը, որ Հովսեփի նշանածն էր, նախքան նրանց իրար մոտենալը Սուրբ Հոգու ցեղիացած գտնվեց, և Հովսեփը նրա մարդը, քանի որ արդար էր և չէր կամենում նրան խայտարակել, մտածեց առանց աղմուկի արձակել նրան, և մինչ նա ես բանի մասին էր մտածում, ահա տիրոջ հրեշտակը երազի մեջ երևաց նրան և ասաց. «Հովսեփ, Դավթի որդի, մի վախեցիր քեզ մոտ առնելու Մարիամին քո կնոջը, որովհետև նրա մեջ ծնվածը
Սուրբ հոգուց է։ Նա մի որդի պիտի ծնի, և նրա անունը Հիսուս պիտի դնես, քանի որ նա պիտի փրկի իր ժողովրդին իր մեղքերից։ Հովակիմ և Աննա։ Հովակիմն ու Աննան Սուրբ Մարիամ Աստվածածնի ծնողներն են։ Նրանց մասին Սուրբ գիրքը լռում է, իսկ մենք գիտենք եկեղեցու սրբազան ավանդությունից, որը հիմնականում ներկայացված է Հակոբոսին նախավետարան կոչվող պարականուն գրվածքում։ Հովակիմն ու Աննան բարեպաշտ աստվածավախ ամուսիններ էին, ապրում էին Նազարետ քաղաքում և զավակ չունեին, քանի որ Աննան ամուլ էր։ Այն ժամանակ անզավակությունը մեծ նախատինք էր համարվում, ուստի մի անգամ, երբ մի տոնի առիթով Հովակիմը նվեր է մատուցում տաճարում, քահանան նրան ասում է, որ նա պետք է ամենավերջում ընծան մատուցի, քանի որ զավակ չունի։ Հովակիմը սրանից խիստ վշտանալով ուղիղ գնում է լեռ և այնտեղ տրվում աղոթքի և պահեցողության։ Աննան, իմանալով այս մասին, ինքն էլ սկոզ գեզ թաքնելով տրվում է աղոթքների և Աստծո առաջ ուղ տանում, որ եթե իրեն զավակ տրվի, կնվիրի նրան Աստծուն։ Ի վերջո, ամուսինները երկուսն էլ առանձնաբար արժանանում են Աստուծո նույն պատասխանին, տրված հրեշտակի միջոցով։ Նրանք զավակ էին ունենալու։ Աննան հղիանում է և ծնում Մարիամին, ում հետո երեքամյա տարիքում ընծայում է Երուսաղեմի տաճարին։ Մի քանի տարուց վախճանվում է Հովակիմը, ով արդեն ալեզարդ ծերունի էր, և նրանից երկու տարի հետո կինը, Աննան։ Իսկ ըստ մեկ այլ ավանդության, Աննան ապրում է այնքան, մինչև տեսնում է իր թոռանը, Հիսուս մանկանը։ Յուղաբեր կանայք։ Յուղաբեր կանայք են կոչվում Քրիստոսին հետևած այն կանայք, ովքեր տիրոջ թաղումից հետո յուղի սրվակներ առած գնացին տիրոջ մարմին նոծելու, ըստ հրեական սովորության։ Այս կանայք առաքյալների հետ հետևում էին Քրիստոսին և ծառայում նրան։ Նրանք ներկա էին նրա խաչելության ժամանակ, իսկ հարությունից ու համբարձումից հետո առաքյալների և Մարիամ Աստվածածնի հետ օրերն անցկացնում էին աղոթքով, ինչպես գրում է այս մասին Ղուկաս ավետարանիչը գործ կարաքելոցում։ Ավետարանում յուղաբեր կանանցից անունով հիշատակվում են միայն Մարիամ Մագդաղենացին, Քրեոֆպասի կին Մարիամը, Սողոմեն և Հովաննան, համարոտաբար անդրադառնանք վերջիններիս։ Մարիամ Մագդաղենացին Կապարնայումին մոտակա Մագդալա փոքրիկ քաղաքից էր։ Նրանից ըստ ավետարանի վկայության Տերը 7 դև էր հանել։ Այդ օրվանից ի վեր նա հավատարմորեն հետևել է փրկչին ամենուր, և նույնիսկ երբ նրա չարչարանքների և խաչելության ժամանակ նրա աշակերտները, բացի Հովաննեսից, լքում են նրան, Մարիամ Մագդաղենացին այլ կանանց հետ չի լքում, հասնում է մինչև Գողգոթա և Տիրամոր ու Հովաննես ավետարանչի հետ կանգնում Քրիստոսի խաչի մոտ։ Մարիամ Մագդաղենացին է արժանացել առաջինը տեսնելու հարություն առած Քրիստոսին, երբ գնացել էին նրա գերեզման։ Մարիամը, տեսնելով, որ տիրոջ մարմինը գերեզմանից անհետացել է և կարծելով, թե ինչ-որ մեկն այն գողացել է, լալիս էր, երբ տեսնում է հարություն առած տիրոջը, և գնալով առաքյալների մոտ առաջին անգամ տալիս է Քրիստոսի հարության ավետիսը։ Ավանդությունն ասում է, որ այդ նույն ավետիսով Մարիամ Մագդաղենացին հետագայում հասնելով մինչև Իտալիա, ներկայանում է Տիբերիոս կայսերն ու մի կարմիր ձու տալով ասում. «Քրիստոսը հարություն է առել», և կայսերը պատմում տիրոջ մասին։ Մարիամը որոշ ժամանակ մնում է Հռոմում, այնուհետև ծեր տարիքում անցնում Եփեսոս, ուր գտնվում էր Հովաննես ավետարանիչը, և այնտեղ էլ վախճանվում է ու թաղվում։ Հովաննես ավետարանիչն իր ավետարանի 20-րդ գլուխը գրել է Մագդաղենացու պատմածի հիման վրա։ Յուղաբեր մյուս կինը Քրեոֆպասի կին Մարիամն է, Հակոբոսի և Հովսեփի, այսինքն տիառն եղբայրների մայրը։ Քրեոֆպասը, ըստ եկեղեցու սրբազան ավանդության, Հովսեփ աստվածահոր եղբայրն է, իսկ Սողոմեն Հակոբոս և Հովաննես առաքյալների մայրն է, ով Մարիամ Աստվածածնի ազգականուհին էր, մորաքրոջ դուստրը, և Զեբեդեոսի կինը։ Նա էր, որ ինչպես պատմում է ավետարանը, մի անգամ խնդրեց տիրոջից նրա թագավորության մեջ իր որդիներին, Հակոբոսին և Հովանեսին, հատկացնել ամենապատվավոր տեղերը, տիրոջ անմիջապես աջ և ձախ կողմում գտնվող աթոռները։
Սողոմեի մասին ավանդությունն ասում է, որ Տեր Հիսուսի ծննդյան ժամանակ լվացել է նորածին մանկանը, և Սուրբ ծննդյան մանրանկարներում երբեմն պատկերում են նաև այդ տեսարանը։ Հովհաննայի մասին հայտնի է միայն, որ Հերովդեսի հարյուրապետի Քուզայի կինն էր։